Fallen Sie. Smiley. Doğruyuz. Doğru da burası mesela böyle. Haftes. Pare. Oves. Ha? Tu eres aquí que entro un segundo. Por los trabajos. Ha? Ha tu activistas. ¿Cuándo ni che? Awesome. Para vas en che. ¿Tú? Zavani. Dale zavani. Es por lo de acá de champion de matemática. ¿Es? Es. Para lo de champ. Savaz? Che. Aaa, barev. Tu öyle sakin? Hayır. La matematika gideriz, dur. Bor metanak hiç yok uzun davranak. Asa. Rüştü ama doğru. Dur. Gel, abisi. Aşkadan bekleyin, bor met. Hayastan yanını bağırtırın ki, abok çarşara bilmek. Շատ լավ, ապրես դու։ Ծրագրավ։ Դու։ Ծրագրավ։ Իսկ դու ինչ ես ուզում։ Ուզում եմ դառնալ։ Իրավաբան։ Եվ հետո ինչ անես, իրավաբան դառնաս։ Իրավաբան փաստաբան։ Դատավոր։ Դու՞։ Իրավաբան։ Եկեք իրար կողք նստենք, հա, հիմա։ Դու՞։ Մաթեմատիկա։ Ապրես, ապրես դու։ Եվ իսկ դու։ Ֆիզիկոս։ Դու։ Ես դեռ մտածում եմ։ Ինչքան ես մտածելու, ասա, այս ժամանակ զարթա։ Ինչ եմ ես դառնում։ Չգիտեմ դեռ ես։ Հիմա մեծ ես, մեծ ես արդեն, չէ՞։ Գիտեմ։ Չգիտես։ Իսկ դու ես քույր։ Բժիշկ։ Բժիշկ։ Երեխաների բժիշկ։ Թե մեծերի։ Շատ։ Այսինքն լրիվ բոլոր մասնակցությունները, հիմա պարզ հաստամ, ձեզնից որը մեկ ուզման նախագահ դառնա։ Բայց դու բոլորը մաթեմատիկայից լավ եք, չէ՞։ Այո։ Շատ։ Եվ հաղթել եք մրցում։ Այո։ Բոլորը։ Այո։ Ապրեք դուք։ Դու գիտեք, եթե լավ մաթեմատիկա գիտեք, կարող եք լավ ատամնաբույժ դառնալ։ Կարող եք լավ ֆիզիկոս դառնալ, կարող եք լավ ծրագրավորող դառնալ, կարող եք դառնալ ցանկացած բան, ընդհանուր միջև լավ երաժիշտ։ Դա երաժշտությունը եւ մաթեմատիկան իրար շատ կապված են, գիտեք։ Մաթեմատիկան ի՞նչն եք սիրում, ո՞նը կարող եք ասել։ Ես մաթեմատիկան սիրում եմ, որովհետեւ եթե դու լավ մաթեմատիկա ես իմանում, առօրյայում միշտ պետք է գալի տարբեր բնագավառներում, եւ որ չիմանաս, կարելի է ասել, միաժեքմակ չես լինի։ Մաթեմատիկան անհրաժեշտ է, կարևոր է բոլորի համար, այնպես որ ես ուզում եմ ձեզ բոլորին շնորհավորեմ։ Այսինքն հաջողություն մաղթի։ Մյուս տարի ավելի մեծ նվերա լինելու, որտեղ արդեն դուք մի տարի մեծ եք լինելու, արի ծրագրավորով։ Ծրագրավորում գիտես։ Շնորհավորում եմ, քեզ հաջողություն։ Բայց մեկ-մեկ շատ ջպտա։ Ազատ Նավասարդյանն եմ, 13 տարեկան, հաճախում եմ IQ կենտրոն։ Մենք այսօր ստացել էինք նախագահից հրավեր, որպեսզի գանք ու ամփոփենք մեր օլիմպիադայի արդյունքները։ Ես շատ ուրախացա, որ նախագահան գնացել էին նախագահի նստավայր, ու շատ գեղեցիկ էր շենքը, երբեք չէ եղել ներսում։
ու նախագահը բոլորիս հետ շատ բարեհամբույր էր, բոլորիս հետ խոսեց, հարցրեց մեր մասնագիտությունները, թե ինչ ենք ուզում դառնանք, եւ նույնիսկ ստացանք նվերներ նրա կողմից, եւ ես շնորհակալ եի, որ պատիվ եմ ունեցել գամ ու նախագահի հետ խոսա։ Այսօր շատ լավ օր էր, իմ եզակի օրերից էր, ուրախ օրերից էր։ Ես տեսա մեր Հայաստանի Հանրապետության նախագահին, ինձ համար դա շատ կարևոր հանդիպում էր։ Դեռ մտածում եմ, որ սա երազ է, բայց իրականությունը ոչ սկսա։ Այսօր ես առավոտը այնքան շուտ եղա, որ նույնիսկ չհասցրեցի էլ ինչ-որ բան ունեի։ Անթադ ես հանդիպման մասին էի մտածում, ու ես ամեն ինչը իրականացավ։ Մտածում եմ, որ էլի որ շատ տեղեր եմ գրավել, էլի կգրավեմ շատ տեղեր մենթալ թվաբանությունից, դա մենթալ հաշվարկ է, այնտեղ թվեր են ասում, մենք պետք է գումարենք այդ թվերը, գումարենք, բաժանենք, անենք, գոտորակ գտնենք թվի մաս։ 82 հանած 61 հանած 21 73 25 հանած 36 հանած 52 հանած 10 պատասխան 0 Գեցեք ճիշտ։ 52 հանած 51 51 45 հանած 72 հանած 15 հանած 10 78 պատասխան 78